Նոբելյան մրցանակակիր ներմատենաշարում լույս է տեսել Ժան-Պոլ Սարտրի «Սրտխառնոց» վեպը, թարգմանիչը Հայկ Ֆելեքյանն է, առաջաբանը գրել է գրականագետ Վահրամ Դանիելյանը։ «Սրտխառնոցը» փիլիսոփա, գրող, էսեիստ Սարտրի գեղարվեստական ամենահայտնի ստեղծագործությունն է։ 1938-ին ստեղծված վեպը որոշ քննադատներ նույնիսկ համարում են հեղինակի ամենահաջող գործը։ «Սրտխառնոցը» օրագրային ձև ունի մի քանի օր Անտուան Ռոկանտենի կյանքից։ Լինելով էքզիստենցիալիզմի հիմնադիրներից մեկը, Սարտրն իր այս գեղարվեստական գործում կրկին բարձրացնում է կեցության փիլիսոփայության թեմաներ, ընդգծում ազատության նշանակությունը, իսկ վեպի հերոսը, փորձելով գտնել ճշմարտությունը, հասկանալ շրջապատող աշխարհը, որոշում է դառնալ սեփական անձի արարիչը։ Օտարգիր մատենաշարում Անտարեսը ներկայացնում է եւս մի ֆրանսիացի գրողի առաջին անգամ հայերեն է թարգմանվել մասնագիտությամբ բժիշկ, դիվանագետ, հասարակական գործիչ եւ վիպասան Ժան-Քրիստոֆ Ռյուֆենի «Կարմիր ժապավենը» վեպը, թարգմանիչը Ռուզան Միրզոյանն է։ Ռյուֆենը ներգրաված է մի շարք հումանիստական ծրագրերում, բժիշկներ առանց սահմանների կազմակերպության հիմնադիրներից է եղել պետքարտուղարի օգնական մարդու իրավունքների հարցերով եւ Ֆրանսիայի դեսպանը Սենեգալում։ Մոտ 1 տասնյակ վեպեր ունի՝ հանրության մեջ գոյություն ունեցող ծայրահեղություններին, վտանգներին եւ վնասներին, հումանիտար աղետներին եւ տարբեր մշակույթներին անդրադարձող։ Ռյուֆենն այս գրքում գրել է առաջին համաշխարհային պատերազմի մասին։ Վեպը շատ հաջողակ է կարդացվում, ինքդ կարծես թե պարզ է, բայց ոչ պարզունակ, շատ կիրթ լեզվով է գրված, հոգեբանական տեսանկյունից հետաքրքիր վեպ է և մարդկային պատմությունը հյուսելով ստեղծում է ատելության, մերժումի, դատապետման մթնոլորտ ընդդեմ պատերազմի։ Երկու նոր գրքերը հնարավոր է գտնել Իսահակյան 16 ահաստեյում գործող գրատանը և մայրաքաղաքի մյուս գրախանութներում։ Հերմինե Հակոբյան, Գարեգին Պապյան, մշակութային ազդագիր։